Կարգին հաղորդում Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների հումորային ժանրի ամենակարգին հաղորդումը Հաղորդում, որը 10 տարուց ավել մեզ պահեց էկրանների առաջ ու մի 10 տարի էլ YouTube-ի վիդեոներն ենք նայում Դարավ ուղիղ 10 տարեկան Հաղորդում, որի հարյուրավոր արտահայտություններ դարձել են թևավոր խոսքեր Հաղորդում, որը ավարտվեց, որովհետև ավարտվեցին բոլոր անեկդոտները Հումորային դուետ, ում մինչև այսօր ոչ մեկ չի գերազանցել Եկեք այսօր խոսենք բոլորի կողմից սիրված լեգենդար կարգին հաղորդման մասին։ Ո՞նց սկսվեց կարգին հաղորդումը։ Ո՞նց սիրվեցին եւ ընդունվեցին։ Ինչ արտահայտություններ ենք մինչև հիմա անգիր հիշում։ Ում շնորհքն էր, որ կարգին ունեցավ մեծ հաջողություններ։ Ինչ թերի կողմեր ուներ նախագիծը, որը չէինք էլ նկատել։ Ու ամենակարևորը, ինչու՞մն էր նրանց գաղտնիքը։ Ale du arash mingi, du vonts vor egela manamasn patmi. Ավենից եւ մեր բակ նախագծերից հետո Հայաստանում առանձնացան 3 հումորիստներ, որոնք ստեղծեցին Հայկո Մկո Հայկո տրիոն։ Նրանք էին Հայկոն, ես լավ տղա, Մկոն, ուզեմ քեզիսեմ որ ես քեզի եւ մյուս Հայկոն։ Բայց ձեր ինչ գործն է։ Նրանք երեքով ստեղծեցին բոլորի կողմից սիրված թույն կասետ եւ ուրիշ կասետ հումորային նախագծերը։ Աշխարում շատ կասետ կա։ Բայց թույն կասետ քիչ կա։ Ես քո համար ժորիկը չեմ։ Կաձոն։ Պաչել, մաչել չկա։ Պաչկա, պաչել, մաչել, պաչել, մաչել չկա, ի՞նչ պաչել։ Որոշ ժամանակ հետո տեղի ունեցավ մի շատ ցավալի դեպք։ Իմացանք, որ վաղաժամ կյանքից հեռացավ Հայկոն, բոլորի կողմից սիրված ինժիներ Բալան։ Երյակը փլուզվեց ու թվաց, որ տղաների գործունեությունը շուտով կավարտվի։ Սակայն եղավ հակառակը։ 2003 թվականի սեպտեմբերին Armenia TV-ով սկսվեց Կարգին հաղորդում անունով մի նախագիծ՝ Հայկո Մկո դուետով, որը առանց դաթարի եթերում մնաց 7 տարուց ավել։ Հեռուստադիտողները դիտում էին շաբաթական 4-ից 5 սքեչ։ Այդ ժամերին պարալիզացված էին բոլոր մնացած ալիքները, որովհետև բոլորը նայում էին Կարգին հաղորդում, նույնիսկ մնացած ալիքները։ Դա մեր սերնդի միակ հաղորդումն էր, որ այդ ժամին մեզ ստիպում էր բակից գնալ տուն։ Դա դես գնամ մի քիչ դուրս մաքրոթի։ Հա, բանա ջան, գնա։ Թե չէ մի շաբաթ այն բալկոնում նստած ես։ Այո, Կարգին հաղորդումը սկսվեց 2003 թվականին։ Իսկ դուք հիշու՞մ եք, թե դա ինչ թվական էր, ինչեր էին կատարվում այդ տարվա ընթացքում։ Եկեք մի պահ ֆլեշբեք լինենք եւ տեղափոխվենք այդ թվականներ ու տեսնենք ինչ էր կատարվում այդ տարի Հայաստանում։ Երկու թվական, տարի երբ դերահաս տղաները ունեին Ռոնալդոյի պրիչոսկա, տարի երբ ամբողջ ազգով լուրջ դեմքով նայում էինք ԱԼՄ-ի ադամանդներին։ Հարսանիքը կլինի այս տարումը, մատիկսն արած ձեր տան ճանապարհումը։ Տարի երբ Լուսինե Թովմասյանը դարձավ Միս Հայաստան, որից հետո գնաց եւ դարձավ Վիցա Միս Եվրոպա։ Տարի երբ արտադրվեցին այս մետաղադրամները, որոնց մինչև հիմա օգտագործում ենք։ Եվ դուրս եկավ այս 10,000 դրամանոց թղթադրամը։ Տարի, երբ դեռ կուկուռուզնիկը կար ու արդեն մտքեր էր ֆռում, որ հեսա-հեսա պիտի քանդեն։ Տարի, երբ դեռ կարմիր գծեր ու արագաչափեր գոյություն չուներ։ Տարի, երբ դեռ գայշտիկները փայտիկով էին կանգնացնում մեքենաներին։ Ի՞նչ ես փեդացը։ Հələ փեդը դիչած։ Տարի, երբ երկրորդ նախագահը երկրորդ անգամ ընտրվեց նախագահ երկրորդ փուլով հաղթելով Ստեփան Դեմիրճանին։ Եվ վերջապես տարի, երբ դեռ ես մազեր ունեի, ավարտեցի դպրոցը, ընդունվեցի ինստիտուտ։ Կոմենտներում նշեք, թե դուք ինչեր էիք անում այդ տարիներին։ Մար ծառի տակ պարկածեմ, բան չեմ անում։ Հայկոին եւ Մկոին այդ տարիներին հնարավոր չէր տեսնել Երևանի փողոցներում կամ սրճարաններում։ Նրանք աշխատում էին քրտնաջան։ Բալադիկ ջան, ինչ որ անում եմ, սովորի։ Թե չէ սաղքյանքդ կլուշտը ող կմնաս։ Եվ ոչ միայն նրանք, այլ նաև նրանց ամբողջ թիմը իր գործը անում էր գերազանց։ Հայկո ու Մկո դերասանները, ովքեր մասնագիտությամբ ընդհանրապես դերասաններ չէին, տարիներ շարունակ կարծես հումորային ժանրի դերասանական մաստեր կլաս էին անում։ Ուրա էմոցիան, ուրա էքսպրեսիան։ Նրանք այնպես էին աշխատում, խորանում եւ բացում իրենց կերպարները, որ արդեն 20 տարուց ավել է բոլորս ցիտում ենք նրանց։ Առաջարկում եմ լսենք հաճախ ցիտվող նրանց թոփ արտահայտությունները ըստ մեր ժողովրդի կարծիքի։ Ուրդուց, առել եմ։ Ուրդուց, առել եմ։ Մենք ձեզ կզանգեմ։ Մենք ձեզ կզանգեմ։ Լուսամուտը դերինք։ Լուսամուտը դերիմ։ Լուսամուտը դերիմ։ Հագոպը
Ագը։ Ագո, ագը։ Աբե, ես կարող եմ գիժեմ, բայց տուպոյ չեմ։ Աբե ջան, կարող եմ ես գիժեմ, բայց ես տուպոյ չեմ։ Օրա, բայց ուզբեկ։ Օրա, բայց ուզբեկ։ Մարալիկ, մարալիկ, քիպլի քաղաքը էլի։ Մարալիկ, մարալիկ։ Փոքր քիպլի քաղաքը էլի իրա։ Ինչ ռոմանտիկ ես գառնիկ։ Ինչ ռոմանտիկ ես գառնիկ։ Ինչ ռոմանտիկ ես դու գառնիկ։ Մի հատ պոտանկի պատճառով սաղս վարակվան կարա։ Մի հատ կեղտոտ պոտանկի պատճառով սաղս վարակվան կարա։ Գոգոլ քրիկը դես դավաճանումա գոգոլ։ Գոգոլ քրիկը դես դավաճանումա գոգոլ։ Քու տիրումերը։ Քու տիրումերը։ Ողին մոնատ։ Պետք է գնանք շնորհավորամանոր եւ սուրբ ծնունդ։ Ողին մոնատ։ Պետք է վերջում էլ գրենք շնորհավորամանոր եւ սուրբ ծնունդ։ Փողին մոնատ, ուզում ես վերջում է կգրեմ շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Ինչ ես բերանդ խնդում։ Ինչ ես բերանդ խնդում։ Infinity and Astrojan Infinity։ Astrojan Infinity էլի։ Ինչու ես հայհայում գիտության այս գյուտը, որի անունն է Ռաֆայել։ Ինչու ես հայհայում գիտության այս գյուտը, որի անունն է Ռաֆայել։ Ուշ է, թագավորին արդեն սպանել են։ Ուշ է։ Թագավորին արդեն Լսում եւ հնազանդում եմ օ իմ տիրակալ։ Լսում եւ հնազանդվում եմ օ իմ տիրակալ։ Learning in red is rising for me. Learning in red is rising for me. Դե արի ես բավարին բացատրի, որ տրամվայ եմ սպասում։ Դե արի ես նրան բացատրի, որ տրամվայ եմ սպասում։ Ուզում եմ շվացնեմ։ Ուզում եմ շվացնեմ։ Լսի չաղո։ Քո կարծիքը ստեղ ոչ ոք չի հարցնում, եղա՞։ Պապ, չփորձես ինձ կանգնացնել։ Պապ ջան, չփորձես ինձ կանգնացնել։ Ես ամեն ինչ գիտեմ։ Ես ամեն ինչ գիտեմ։ Ամեն ինչ գիտեմ։ Եվ վերջում իհարկե բոլոր ժամանակներում ամենաակտուալ արտահայտությունը։ Աննասուն երկիրա։ Իհարկե բոլոր հայտնի արտահայտությունները չեն կարող նշել, բայց դուք կոմենտներում կարող եք գրել ձեր սիրած արտահայտությունը։ Պապ, բլան, բլան, հա։ Կարգին հաղորդումը ուներ նաև մի ֆանտաստիկ կողմ, որտեղ մեզ ծանոթացնում էր ինչ որ անունների հետ, բայց մենք նրանց ոչ տեսել էինք, ոչ մինչև այդ գիտեինք այդ անունը։ Օրինակ Ֆերդինանդը։ Ֆերդինան։ Սուլեյման Բրնաբարը։ Սուլեյման Բրնաբարը։ Բաբկենը, այն որ արդեն մեր ընկերն էլա։ Բաբկենը մեր ընկերն է։ Արմենակը ով է, ինչի մենք գիտենք իրան։ Արմենակին։ Կամ էլ խեղճ օղորմածիկ Գայուշը։ Գայուշը սա։ Բայց ես իրանել եմ սպանը։ Բայց կեչերում կային նաև այնպիսի անուններով մարդիկ, ում համ տեսնում ենք, համ միշտ հիշում ենք։ Օրինակ Յուրիկ ջան։ Յուրիկ ջան, ջա։ Կամ Վալոդիկը։ Հաջող Վալոդիկ։ Կամ ասենք Մալենան։ Մալենա, Մալենա։ Ինժիներ Տիգրանը։ Տիգրան։ Վաղո աղբերը։ Իմ վաղինակ աղբեր, իմ վաղը մի ընկեր։ Մամիկոնը։ Մամիկոն։ Մենք նույնիսկ ճանաչում ենք ոչիլ չոնչուրիկին։ Չոնչուրիկ, ալե, հոմ։ Կարգին հաղորդումը եղել է այն նախագիծը, որը հորինել է բարեր, որոնք մենք տասնամյակներ կիրառում ենք մեր կյանքում, բայց դրանից առաջ այդ բարերը ուղակի գոյություն չունեին։ Օրինակ հենց դոմփել բարը։ Խոստովանեք, որ դրանից առաջ դրան կյանքում դոմփել չէիք ասում։ Ապեր հիշում ես, չէ՞, ինձ մենակ դոմփում ես։ Կարգին հաղորդման մեջ կարևոր դեր խաղացին նաև երգերը։ Սիրելի մորդուր, ինչու ես տխուր, հաշալույսը նորեր բացվել։ Բացի մեջը երգող երգերից բոլոր սքեչերը համեմված էին տարբեր երաժշտություններով, դասական երաժշտությունից մինչև դաժան ռաբիզ, 90-ականների ռեպերտուարից մինչև այդ օրերի ժամանակակից երգեր, հայկական էստրադայից մինչև ռուսական պապսա։ Մի խոսքով բազմաթիվ եւ բազմաժանր երաժշտություն, որը ավելի էր ուժեղացնում հումորը։ Իսկ հաղորդումը սկսվում էր մի երգով, որը դուրս էր եկել 1977 թվականին։ Դա Ջոնի երգն էր, որը մինչև Կարգինը համոզված եմ, որ ոչ բոլորս էինք լսել։ Ջոնի, օ,
Եթե նկատել եք, իսկ դուք հաստատ նկատած կլինեք, երբ ավարտվում էր սքեթչը, հնչում էին ծիծաղները եւ միանում էր երաժշտությունը, թվում էր հենց հիմա կավարտվի սքեթչը, բայց մեզ տալիս էին բոնուս հումորներ ավարտվելուց հետո, որը լսում էինք շատ ցածր ձայնով, ինչը իմ ամենասիրած հատվածն էր։ Մի հատ կեղտոտ պոտանկի պատճառով սաղս վարակվան, գարա։ Ձեր մենուս։ Ես եմ ես մենուս։ Ինչի՞ զա։ Գենիս մարտարը, արդեն քարտի գարի։ Նախագծի ընթացքում նրանք մարմնավորեցին հարյուրավոր, ես կասեի հազարավոր կերպարների, որոնք բոլորը իրարից շատ էին տարբերվում։ Հարբեցող թե նարկաման, գողական թե ոստիկան, գյուղացի թե հղպացած քաղաքացի, մտավորական թե մտավոր հետամնաց, օլիգարխ թե գարլախ բոմժ, պարավ թե բիձա, այս բոլոր կերպարները ունեին իրենց տարբեր ու մի քանի դրսևորումները ու տեսակները։ Իհարկե բոլորին չեն կարող անդրադառնալ, բայց օրինակ վերցնենք ինչ որ մի կերպար, ասենք տերտերների կերպարները։ Նրանք պրոստը տակ տերտեր չէին խաղում, խաղում էին հատուկ բնավորություններ ունեցող իրարից հեռու տարբեր տերտերների։ Ես կրոնական հումորները միշտ չեմ սիրել, բայց տղաները այնպես մատուցեցին, որ չսիրողն էլ հնարավոր չէր չսիրեր։ Գրանցեք մեյլս, տերվիգեն, շնիկ, խոնք, տոչ կարո։ Ասա, ում հետ ես շնասել։ Ասա որդյակս։ Որդյակս, արդրիդը այն հիվանդությունն է, որ դու անաշունչ ես։ Ձեր հասակում ամեն ինչ սկսվում է այսպիսի փոքրիկ ծխախոտից։ Տերար ջան, հելիարա, քուտիրումերը։ Բայց ամենակայֆ բանը, որ արված էր այս սքեթչերում, էն էր, որ ուշադրություն էին դարձնում մանրուկների վրա։ Օրինակ ես շատ եմ ծիծաղել այս սքեթչի հետևի ֆոնով անցնող տեր հայրի վրա։ Էի եղավ։ Լավ, ես կսպասեմ։ Բացի ծիծաղելը, նման քայլերը հերթական անգամ ապացուցում են, որ աշխատված էր ամեն ինչի վրա։ Ընդհանրապես հեչ կապ չունի, թե ինչ կերպարով էին այդ սքեթչում։ Նրանք երկուսն էլ շատ մեծ ջանք էին ներդնում իրենց խաղացած հերոսների մեջ։ $100 եմ քթե։ Ինչքան $100 $100 $100 Ճաշտեսը ծավալ գարա քավեցով ծապնելով քսեմ կետը։ Կարգին հաղորդումը իր պատմության մեջ ունեցավ 3 ռեժիսոր։ Առաջինը Դավիթ Բաբախանյանը, այնուհետև հենց ինքը Հայկ Մարությանը, որից հետո երկար տարիներով Կարգինի մոնտաժային ռեժիսուրայով զբաղվող Հայկի եղբայր Արման Մարությանը։ Նրանք երեքն էլ ոչ մի անգամ չթուլացան եւ կատարեցին իրենց գործը մաքսիմում հավեսով։ Կարգին հաղորդումը առանձնանում էր մնացած հաղորդումներից նրանով, որ այնտեղ խոսքը ավելի բաց էր, քան մինչ այդ եղած ցանկացած հաղորդման մեջ։ Օրինակ նրանք հանգիստ օգտագործում էին Աննասուն, Հայվան, Տիրոջդ մերը, Գարլախ նման բառերով հոլովող բազմաթիվ բառեր, որը այդ ժամանակ հերոստատեսությամբ լսելու համար ինձ մի քիչ խորթ էր, բայց ծիծաղալու։ Մանավանդ Աննասուն բառը։ Աննասուն! Աննասուն երկիա։ Քեր այ Աննասուն։ Երկու Աննասունին։ Այո Աննասուն։ Որ դու Աննասուն ես։ Աննասուն! Աննասուն! Երկրորդ Թայլեր քսի քնեմ։ Աննասուն! Դու Աննասուն! Ես Աննասունին կբերեմ ստեղ արա։ Այդ տարիներին կային մարդիկ, ովքեր բողոքում էին ու ասում էին, պետք չի մարմնավորել փողոցային կերպարներ։ Երեխաները կրկնում են նրանց խոսքերն ու դերերը, բայց հիմա որ նայում ենք, հասկանում ենք, որ նրանք չէին գովում քյարթու կերպարներին կամ ինչ-որ բացասական պերսոնաժի։ Ընդհակառակը նրանք բոլոր նման կերպարներին ցույց էին տալիս իրոնիայով եւ ծաղրանկարով։ Հա, մարդիկ որպես կերպարի կրկնօրինակում էին, բայց երբևէ այդպիսինը չէին դառնում, որովհետեւ տեսնում էին, թե այդ օրինակը կողքից ինչքան խնդալու է։ Դես ելում եմ տղեկի հետ բլոթ խաղալու։ Դու բժշկես։ Լավ աբրանքը։ Ոբշեմ իշքան այսինց ուրախ աբրանք ունես բ։ Լսի քուրո ջան, ես ուզում ես երեխուս խոսքը սաղքյան կաստավանի չլնի արա։ Սամո ջան, բա դու ես նոր տարին որտե՞ղ ես նշել։ Ահա։
Ես նոր տարի միասին ենք նշել, չեք հիշու, կուխնի ու մինարը նստած էինք, պրոստը դու կաշել էիք, ես չէ։ Ես սենյակը համ զալամ ես համ սպալնյա, մի հատ պլուս կա, որ համ զալում համ սպալնյում զուգ անում ենք։ Նույնիսկ մի պահ եղավ, որ իրանց ամեն ինչ կարելի էր։ Մենք շատ հաճախ տեսնում էինք հարբեցողների, նարկամանների, վատ փողոցայինների, մարդասպանների, սեքսուալնի մանյակների, բռնաբարողների։ Ես չգիտեմ, իրանք որտեղ էին տեսել այդ մարդկանց, որ տենց վստահ մարմնավորում էին, բայց այն, որ մենք իրենց շնորհիվ ծանոթանում էինք բազմաթիվ այդ տեսակների, դա հաստատ։ Կարքինի մեջ մարդկանց նաև հիացնում էր այն, որ աշխատված էր ամեն ինչի վրա, նույնիսկ ասենք մեռելի կոշիկի, որը թափ թազա էր։ Տեսեք, դա ոչ հումոր է, ոչ էլ ծիծաղելի, ասեմ ավելին, կարող էր ընդհանրապես չլիներ, բայց ադմինիստրատիվ թիմը չէր ալարել եւ նկարահանման համար գնել ու բերել էր նոր կոշիկ, որը միանշանակ շոյում է հերոստատիտողի աչքը։ Ախպեր, բասեվ տորտը զարկաստավել ենք։ Հա, ախպեր։ Նաև շատ լավ աշխատված էր 5 թվականներ նկարագրող սքեչերը հայտնի վառ պերսոնաժներով, որտեղ չնայած որ տեսնում էինք, որ խաղում է Հայկոն կամ Մկոն, բայց մի տեսակ հավատում էինք, որ դա իրոք Հիտլերն է, չգիտեմ, Ստալինն է կամ Վարդան Մամիկոնյանն է։ Այ ոչ խար, էլ ուրիշ հերոսի անուն չգիտես։ Ատին ակավո պանում։ Սպայնան կողքը շոյն եմ պարտիզանեն։ Դե իսկականից լսում ես, քեզ ինչ եմ ասում Հայաստան գլոխ։ Կարքին հաղորդումը շատերի համար ուղակի հաղորդում չէ, այն դարձել է մարդկանց կյանքի մի մաս։ Այն նայելով հիմա հիշում ենք մեր այդ ժամանակները, կարծես նոստալժի ապրելով։ Հիշում եք այն սքեչը, որտեղ մարդիկ անեկդոտի թվեր են ասում ու ծիծաղում են։ Հաստատ այդ սքեչը նկարելուց նրանք չէին պատկերացնի, որ կգա մի օր, երբ մարդիկ թիվ չէ, բայց մի բար կամ արտահայտություն կասեին իրենց հաղորդումից եւ բոլորը կհիշեին ողջ սքեչը ու նույն կերպ կծիծաղեին։ 45 Բացի Հայկոյից եւ Մկոյից կար նաեւ մի հիմնական դերասանական կազմ, որոնք միշտ իրենց հետ էին ասոցացվում։ Օրինակ Աշոտը Մելոյան, ով մինչեւ վերջերս աշխատում էր քաղաքապետարանում եւ ահագին նիհարել էր։ Չբացեմ գորլշկից խմենք։ Կամ Ռաֆոն, ավելի ճիշտ արդեն Ռաֆայել Երանոսյանը, ով այժմ դարձել է Հայաստանի լավագույն հումորիստներից մեկը։ Խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ, ես մեկ արև ու մեկ լուսին, ես մեկ կեցիկ, մեկ փոթորիկ, ես խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ, ես մեկ արև ու մեկ լուսին, ես մեկ քեզիկ, մեկ փոթորիկ, ես Անդոն Հարությունյան, ում շատ հաճախ տեսնում ենք Ռաֆոյի հետ դուետներում, բայց հիմա նրան շատ հաճախ կարելի է տեսնել տարբեր սիտկոմներում եւ հումորային տեսահոլովակներում։ Տարբեր ու դոպես ու սպանես ախմես։ Նոր տարի է, նոր տարի։ Եկան յուրենելի։ Արմինեն, ով կարքին հաղորդումից հետո նկարահանվեց Հայկոյի Սուպերմամա ֆիլմում։ Լսի չաղո, քո կարծիքը ստեղ ոչ ոք չի հարցնում, եղա։ Եվ իհարկե բոլորի կողմից շատ սիրված Կարքին Հասոն, ով ցավոք նույնպես վաղաժամ հեռացավ կյանքից։ Բարի աչոխում Տեր հայր։ Ծառավոտը կգա օֆիսում էր քո հետ։ Ես ընդամենը ձեր երեխայի մաթեմատիկայի դասատունը։ Չէ, իրասիրուն աչքերի համար են տալիս։ Թե գիտես այդ ամեն ինչը երկնքից ա իջնում։ Ձեզի կարամ առաջարկը մատ լավ ցուլիկ։ Տանեք, ձեր կողերը շատ գող կմնան, առողջ սերունդ կունենաք հոլանդական։ Բացի հիմնական եւ երկրորդական կազմերից հրավիրվում էին նաեւ հայտնի մարդիկ կամ հայտնի երգիչներ եւ նկարահանվում հետաքրքիր սքեչերում, հետաքրքիր պերսոնաժներով, բայց հետաքրքիրն էր, որ ոչ մեկ այդ երգչին այդ տեսակի մեջ չէր կարող պատկերացնել։ Բարև, կարմիր գլխարկ։ Բարև, նապաստակ։ Գորալու եմ անընդհատ, միչեմ ինձ կոգնել, օգնեցեք։ Օգնեցեք, հիմա իներ բեռնելու եք, բացո եք ցավում ա ձերքերը։ Ահա այդ գեներալին որ ասում եմ, շտաբից ղրգել ենք, թե ինչ որ պրամերկա մրամերկա անի։ Նես որ զորքին քշարես ու կասես, որ ամեն ինչ տոշ լինի, թե չէ սաղի։ Ով բարի ասպետ, ախր խուլ տեղ է, նայիր, գորաս չգորաս մեկ է, ոչ ոք չի լսի։ Համլետ, արի գինե իշնենք, թե չէ սի կամած կամած ներտներին ամոտիկանում։ Իսկ հիշում եք Կարքին Սարսափները։ Դրանք այնքան սարսափելի չէին, ինչքան ուրախանում էինք, որ մի փոքր ժանրը փոխվում է եւ հումորը նայում ենք այլ գույների մեջ։
ես ահավոր դուր չեն գա մեր ուրբատները։ Իսկ մարդը կեր խրտվիրեր կյուր չորս տուրիստերի պատմությունը լսել է։ Տեսալ որ տերտերա, դու էլ ասում էիր Բեթմենա, Բեթմենա։ Երկար տարիներ ամենաակտուալ հարցն էր մարդկանց մեջ, թե ինչու բաժանվեց այս զույգը։ Բայց ես ինչպես բոլորդ պետք չի խոսենք այս թեմայով, որովհետև չգիտենք, եթե մինչև հիմա մնային, արդյոք այդքան լավը կլինեին։ Միգուցե այնքան սպառված լինեին, որ այսքան չմեծարեինք նրանց։ Իդեպ, բացի անեկդոտ պատմելուց, միշտ մտքումս շնորհակալություն եմ հայտնել սցենարիստերին, որ սքեչի արանքներում բազմաթիվ թեթև կատակներով են լցրել, որովհետև շատ մարդիկ նայում էին կարկինը հենց նման բաներ դիտելու համար։ Ասեմ ավելին, երբեմն սքեչի մեջի հումորները ավելի լավն էին, քան անեկդոտը։ Ու համարյա միշտ։ Բասկեցակ բանի խիլը վերջուցա, վսյո, ձաս կարդ է, վսյո, ով է ծաջա, վսյո, ում ես, վսյո, աղբեր ես էլ հետ եկա, տնեցիկ կպան թե պսակվի, ես էլ պսակվային էլ բես համ տանաջող մարդիկ դուրս եկան։ Ով տնեցին։ Արա ուզմեք ովա, արա ուզմեքին են մեր Աֆղանստան ծառայած վախտով աղբեր դրանք տվալետից դուր չեն գալի արա։ Իրաց ձերկերով են ես մի հատ ուսմեկական բալապ էին սարքում, մատերը հետը կուտ էիր, բա դրանք ազգ է։ Ուզում ես ուզի, չես ուզում ուզի։ Ապեր աշկիս վաշտում ես գոմիկ մոմիկ ահետնվել։ Ինչ իմացար։ Բանգ էր գիշերը սախ կասմեցիկաս գողցան։ Կարգին հաղորդման հարյուրավոր սքեչերի մեջ ոչ մի անգամ դուք չեք կարող հանդիպել գովազդվող ապրանքանիշ։ Նույնիսկ եթե ունեին ինչ-որ հովանավոր, հովանավորչական տեքստերը նրանք ասում էին սքեչերի մեջտեղներում նստած խոսելու ժամանակ, ոչ թե հիմիկվա սիտքոմների պես, որ ամեն վարկյան պլեսմենթ է մտնում։ Ինչպես ժողովուրդն է կատակում, գովազդները ընդհատվում են սիտքոմներով։ Իսկ պլեսմենթ բառը նշանակում է նախագծի ընթացքում գովազդվող ապրանքանիշը, որը օգտագործում է դերասանը կամ հաղորդավարը։ Ուայ, ու անպայման տեսնում ենք տվյալ ապրանքանիշը խոշոր պլանով։ Եվ իհարկե, վայ, ուհ, այսպես։ Եվ իհարկե լսում ենք նրան գովացող ինչ-որ տեքստ։ Ոս ինչ համով ջուրա։ Սակայն Կարքինի տղաները ինչ-որ մի պահ սկսեցին նկարահանել գովազդներ նրանց մասնակցությամբ, նրանց ոճով եւ նրանց ոճի կատակներով։ Լավ է։ Շահ։ Ուղղակի ստեղ սխալ են գրել։ Ոչ թե Հավանա, այլ որ Պապան Հավանա։ Այո, Կարքինյան գովազդները այնքան սիրվեցին, որ մինչև հիմա շատերը դեռ նկարում են այդ ոճով գովազդներ։ Բայց մի խնդրանք հիմա նման գովազդ նկարողներին։ Մի արեք տենց էլի։ Այդ այն ժամանակ էր լավ ու Հայկո Մկոյի ֆակտորով։ Հիմա այդքան էլ լավ չի։ Իսկ եթե ցանկանում եք, որ ձեր ընկերությունը ունենա ոլակով, մակարդակով, հետաքրքիր ու կրեատիվ գովազդային հոլովակ, ապա դիմեք մեր թիմին, որտեղ ես կլինեմ սցենարական եւ ռեժիսորական աշխատանքների պատասխանատուն, իսկ հոլովակի վրա կաշխատեն Հայաստանի լավագույն մասնագետները։ Կարքինի թիմը ինչ որ մի օր էլ սկսեց նկարահանել նաեւ մուլտեր, Կարքին մուլտեր, որոնք բավականին ոլակով էին։ Չես հավատա։ Բայց եկել եմ մոտդ ներողություն խնդրեմ։ Ախպեր, ես տավարը կարող ա մեզի կծի մծ։ Տղիկ ջան, հայ եմ, բայց մեզ սամտ սոված է։ Ինչի կարելի էր։ Չգիտեմ, ոլորելա թե չէ, բայց կասկ են հակել, նստելա մատացիկլետը քեզ ասպասում։ Մուլտերի միակ վատ կողմը էն էր, որ շատ քիչ եղան ու չշարունակվեցին։ Դե պարզա, մուլտը դա շատ դժվար ու շատ երկար աշխատանք է։ Այդ ձեր համար սքեչ նկարել չի, որը իտո շատ դժվար է։ Արա տղեկ, էսի կատակ էր անում։ Կարքինը հայկական արտադրության միակ նախագիծն էր, որ նայում էին նույնիսկ այն մարդիկ, ովքեր ասում էին, «Օй, գիտեք, մենք հայկական ոչինչ չենք նայում, մենք միայն ORT ենք նայում եւ միայն CNN-ի լուրերն ենք լսում, օքեյ»։ Այո, նայում էին բոլորը, նույնիսկ վարչապետի ամեն երկրորդ ցիտատ Կարքին հաղորդումից էր։ Սենց ասեմ, տենց ընտրվեց վարչապետ։ Կարքին հաղորդումը գիտեք, չէ՞։ Ամեն ինչ գիտեմ։ Ասում ա լուսամուտը դրիմ։ Այն Կարքին հաղորդման մեջ, որ ասում ա դենձել ինչ կտած, բայց լավ կլինի գոնե 3000 դրամ տաց էլի։ Էտի սիրուն հավքին, մաքրիմ, լվացիմ, պլպլցրիմ ու պատուհանը փագիմ։ Հիմա նայում ես վախ։ 2018 թվականի Երևանի քաղաքապետի ընտրություններում ժողովրդի 82%-ը ընտրեց Հայկ Մարությանին մայրաքաղաքի պետ։ Մայրապետ։
Դե հլա ասա քաղաքապետարան։ Սակայն ինչպես կարգին հաղորդումը, ինչ որ մի օր քաղաքապետի գործունեությունն էլ ավարտվեց։ Իսկ Մկոն այդ ամբողջ ընթացքում խաղում էր տարբեր խառը սիտկոմներում եւ սերիալներում, որոնք ինչ ճիշտնա ճիշտնա չէին հասնում կարգին սերիալի մակարդակին։ Իսկ կարգին սերիալը արդեն լրիվ ուրիշ պատմություն է։ Եթե այս վիդեոն հավաքի 10,000 լայք, կխոսենք նաեւ կարգին սերիալի մասին։ Եթե չէ, Չէ, ախպեր ջան, չէ։ Մի խոսքով լայքեք, բաժանորդագրվեք, հետևեք այս էջին, զանգակի վրա սեղմեք, որպեսզի շատ հաճախ հանդիպեք այսպիսի հետաքրքիր վիդեոներին։ Առայժմ